Հարգելի գործընկերներ, մենք արդեն ունենք արձանագրությունը էլեկտրոնային եղանակով քվեարկության վերաբերյալ։ Եւ այսպես էլեկտրոնային եղանակով քվեարկության իրավունք ունեցող քաղաքացիների թիվը եղել է 537։ Էլեկտրոնային եղանակով քվեարկությանը մասնակցել են նրանցից 410-ը։ Անվավեր քվեաթերթիկների թիվը կազմել է 22-ը։ Եւ այսպես ներկայացնում եմ ձայների բաշխումը։ Ռեֆորմիստների կուսակցություն 0, Բոլորին դեմ եմ ժողովրդավարական կուսակցություն 5, Ուժեղ Հայաստան դաշինք 13, Հայաստանի Շնորհապետական կուսակցություն 5, Նոր ուժ ռեֆորմիստական կուսակցություն 3, Միասնության թևեր կուսակցություն 13, Բարգավաճ Հայաստան կուսակցություն 5, Ազգային ժողովրդավարական բևեռ համահայկական կուսակցություն 0, Քոչարի ազգային վերածնունդ եւ ազգի զարթոնք կուսակցություն 0, Հայ ազգային կոնգրես կուսակցություն 0, Հանրապետություն կուսակցություն 4, Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցություն 0, Ժողովրդավարական համախմբում կուսակցություն 1, Դեմոկրատիա օրենք կարգապահություն կուսակցություն 1, Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն 330, Հայաստան դաշինք 8, Հանուն Հանրապետության ժողովրդավարության պաշտպանության դաշինք կուսակցություն 0, Լուսավոր Հայաստան կուսակցություն 1։ Իսկ այժմ անցնենք վավերացման գործընթացին, մեզ հետևող քաղաքացիներին տեղեկացնենք, որ արձանագրությունը հաստատվում է առանց քվեարկության, ուղղակի ստորագրությամբ մենք Կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամները ստորագրությամբ վավերացնում ենք եւ այնուհետեւ այն կնքվում է։